ամեն ինչ լավագույնի համար։ Գարեջուր Ալեքսանդրապոլ։
Good evening, dear guests. Շնորհակալություն, որ եկել եք այսօրվա մեր գեղեցիկ ցուցադրության։ Thank you. We appreciate everyone's presence here at this event. Այսօր Հայաստանի ազգային կինոկենտրոնը ներկայացնում է ձեզ այս գեղեցիկ ցուցադրությունը, որը կոչվում է Կինոյի տաճար։ Today the National Cinema Center of Armenia presents the installation which is titled as Temple of the Cinema. Կինոյի տաճար ցուցադրությունը նվիրված է հայազգի անվանի կինոռեժիսոր Սերգեյ Փարաջանովի 95-ամյակին և նռան գույնը ֆիլմի ստեղծման 50-ամյակին։ Temple of the Cinema installation is dedicated to the 95th anniversary of the renowned Armenian film master Sergei Parajanov and to the 50th anniversary since his top accomplishment, the film Color of Pomegranate. Այս ցուցադրությունը մեկնարկ ստացավ Ռոտերդամի այս տարի հունվարին Ռոտերդամի միջազգային կինոփառատոնին եւ այնտեղ ինչու Ռոտերդամ ուզում եմ անպայման նշել, քանի որ Սերգեյ Փարաջանովը առաջին անգամ երկրից մեկնել է 30 տարի առաջ նույն արտասահման մեկնել է 30 տարի առաջ հենց Ռոտերդամի միջազգային փառատոնի հրավերով եւ շատ զուգադիպեց այս տարի այդ բոլոր հոբելյանները, ասենց ասենք, դրա համար Ռոտերդամի միջազգային փառատոնը շատ գեղեցիկ ցուցադրություն կազմակերպեց եւ հրավիրեց պատվիրակություն Հայաստանից, որ մենք կարողանանք ներկայացնել այս գեղեցիկ հատվածները։ Everything started in Rotterdam. Why the town of Rotterdam? Because 30 years ago, Rotterdam was the first town which Parajanov visited after his imprisonment, and in general it was his first trip abroad and his first trip to a foreign festival. The year of 2019 in Rotterdam was symbolic for many reasons, and the 30th, let's say, anniversary since Parajanov's trip to Rotterdam also can be considered symbolic. So in January this year, the Rotterdam Film Festival first organized this installation and invited an Armenian delegation to participate. Այսօր այստեղ է Ռոտերդամի փառատոնի ծրագրերի ղեկավար Էդվին Կալսը, որին ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել. And here we host the senior programmer of the Rotterdam Film Festival, Mr. Edwin Karls, and our special thanks and gratitude to you. Ես երկու բառ ասեմ այս կադրերի մասին, որից հետո կխնդրեմ Էդվիններ կասի մի քիչ մի փոքր կպատմի Ռոտերդամից։ Ուրեմն նայեք, սրանք նռան գույնը ֆիլմի հիմնական մոնտաժից դուրս մնացած հատվածներն են։ Սրանք ընդհանուր կազմում են 103 տուփ նեգատիվ ժապավեն։ Այս ժապավենը խորհրդային տարիներին հրաշքով կարելի ասել փրկվել են, չեն այրվել, չեն ոչնչացվել եւ այսօր պահում են մեր պետական կինոֆոտո արխիվում։ What you see here are the outtakes from the film The Color of Pomegranate, which were miraculously rescued many years ago and which restored and scanned version you can see here. Եվ քանի որ մենք Դենիելի հետ, մեր գործընկերոջ հետ, Դենիել Բերգի հետ սկսեցինք այս ծրագիրը, որը նվիրված է հայ կինոյի դասականները այդ վերնագրով,
որ պետք է մենք վերականգնենք բավականին մեծ քանակությամբ դասական մեր ֆիլմերը։ Առաջինը մենք ընտրեցինք Հակոբ Հովնաթանյան ֆիլմը Փարաջանովի, որը իդեպ Ոսկեծիրան միջազգային փառատոնի շրջանակներում դուք անպայման կարող եք դիտել այդ ֆիլմը։ Եվ երկրորդ փուլը մենք անցանք արդեն այս հատվածները վերականգնելու եւ առաջին անգամ, ինչպես նշեցի, Ռոտերդամում իրենք ցուցադրվեցին։ Ես չեմ ուզում հիմա We started this restoration project with our partner Daniel Bird. We meant to restore a number of classical Armenian films, and we started from Sergei Pharajanov's Hako Pornatanyan. That was the first step, the first stage of our project. And the outtakes, which you can see here, make the second stage of the project. And a number of other classical Armenian films are at hand to be restored. Այժմ ես ուզում եմ խոսքը փոխանցել ֆիլմի երաժշտության հեղինակ Տիգրան Մանսուրյանին։ I'm giving the floor to the composer Tigran Mansuryan. Շնորհակալ եմ։ Ես ամբողջ փորձում եմ գրահել, թե ինչպես պիտի այս տարածքի մեջ իր մեծ արվեստի մեծ խաղը սկսեր Սերգեյ Յոսիֆովիչը, եթե առաջական հայտնվեր այստեղ եւ այսքան լսարան լիներ իր գործող անձանց մեջ։ I'm trying to guess if Sergei Parajanov happened, destined to be here, what might he feel? Իրոք որ մեր մի առածը կա, երբ մենք մեր մասին խոսում ենք, ասում ենք հայ չափը չափազանց է։ Սերգեյ Յոսիֆովիչը այս մի ֆիլմով իրեն ամբողջությամբ հաստատեց այդ չափազանց լինելու այդ միտքը։ Armenians are sometimes keen on being extra, and Sergei Parajanov is the very individual who can be described, and his top accomplishment, the color of pomegranate, is this maybe extra feature which every Armenian is likely to possess. Մի քանի տարի առաջ աշխարհից հեռացավ 20-րդ դարի մեծագույն ֆրանսիացի կոմպոզիտոր Պիեր Բուլեզը։ 20 years ago, a famous French composer, Pierre Boulez, passed away. New York Times-ը հարցրել էր ինչ կասեիք այսօրվա կինոարվեստի մասին։ And New York Times asked, what would you say about the modern, the contemporary cinema? Բուլեզն ասում է, որևէ բան չեմ տեսել աչքի ընկնող, միակ ֆիլմը Սերգեյ Փարաջանովի Նռան գույնն էր։ And he answered, I didn't notice anything quite eye-catching. The only film which hooked me was Sergei Parajanov's The Color of Pomegranate. Ինձ համար շատ թանկ էր այս գնահատականը, հատկապես մեծագույն երաժիշտն է այսպես ասում։ This evaluation of a renowned composer is very precious to me. Մեր մեծ երգչին ուղղված, մեծ երգչի երաժշտան ուղղված եւ երաժիշտին նվիրված այս ֆիլմի կապակցությամբ։ Այո, ուրեմն առավելապես թանկ է ինձ համար այս գնահատականը մեծ երաժշտի, քանի որ ուղղված է մեր մեծագույն երգչին, Սայաթնովային, նրա երաժշտությանը եւ նրանից բխած ամբողջ պատկերներին եւ ֆիլմին ընդհանուր առմամբ։ Now it's clear. So why I give special appreciation to this phrase, to this by this French composer, because it is directed to our magnificent Sayat-Nova. 69 թվին եմ ես արել այս աշխատանքը 3 ամիս 18 ժամ ամեն օր աշխատելով։
I wrote the soundtrack for this film in 3 months, a little bit more. Եվ երբ ցուցադրվեց ֆիլմը, այսօրվա մեծագույն հաղթանակը չտեսակ։ Գալիս եւ հեռանում էին մարդիկ դահլիճներից։ When the film was released, unfortunately, it wasn't destined to face its victory. People just came in and went out, and they seemed to understand nothing. Քանի որ այսքան ասեցի, ասել նաեւ որ առաջին անգամ երբ Երևան եղավ այն բանից հետո, երբ մոռացված նախնիներից վերներ ֆիլմը այստեղ ցուցադրվել էր եւ ոչ մի ուշադրության չէր ունեցել ցավոք։ Փարաջանով first came in Yerevan when one of his films, Shadows of the Forgotten Ancestors, was shown in Yerevan, but unfortunately it didn't grab any attention. Այս անտարբերությունը իրենց ստիպեց գալ Երևան։ Այո, այս անտարբերությունը իրենց ստիպեց գալ Երևան եւ նոր հարաբերություններ ստեղծել եւ ահավասիկ այդ օրերին գոյացավ այս Նռան գույնի գաղափարը։ And maybe it was this indifference, this neglection of his film that made him come to Yerevan, that made him create new connections, new work and new ideas on creating this film, The Color of Pomegranate. Շատ գեղեցիկ է որ այս իրադարձությունը տեղի ունենում Ոսկե Ծիրանի շրջանակներում It's good that this event is taking place in the frames of the Golden Apricot Film Festival. Խորապես շնորհակալ ենք բոլոր այն կազմակերպիչներին, որ այս ամբողջը կայացրել են եւ այս ուշադրությունը ունեն հատկապես այս ֆիլմի նկատմամբ եւ այս հյուրերի հետ միասին ենք այսօր։ I express my deepest gratitude to all organizers of this event. Ուզում եմ հատուկ շնորհակալություն ասել Շուշան Միրզախանյանին իր լավ հրաշալի կազմակերպական միջև վերջ նվիրված լինելու համար։ Special particular thanks to Shushanik Mirzakhanyan for organization. Մենք բոլորս արժանի ենք Սերգեյ Իոսիֆովիչի այս հանճարեղ գործի վկան լինելուն, գնահատողը լինելուն, աճակիցը լինելուն եւ նրա համբավը հնարավորինս կենթանի պահելուն։ We are all worthy to share this event with Sergei Parajanov, to share his fame. Թող մշտապես առաջնորդող ոգի լինի այդ հրաշք մարդը, որ գիտեր եւ իմաստուն լինել, եւ երեխա, եւ խաղացող, եւ տառապող, երբեմն այնքան խորը տառապանքների, երբ բանդից եկավ հարցրի Սերգեյ Իոսիֆովիչ, ինչքան տևեց ձեր բանդակությունը, ասեց 4 տարի 11 օր։ Very, very poetic description of Parajanov as an individual. He could be both a child and grown up, and when he was released from prison, he was extremely sad. Once he was walking down Abovyan Street and he said, I want to go to Iran. Ցավոք սրտի այդ չեղավ, եղավ երկրորդ անգամ բան նստացնելու այդ ողբերգական դրվագը, երկրորդ անգամ է դատարանում հայտնվել։ It didn't happen, but he appeared in the court for the second time. Այն վախը, որ նա ապրեց այդ օրերին, այդ երկրորդ դատի ժամանակ, երբ որ արդեն նորից պիտի գնար այդ հայտնվեր այդ սարսափելի է, կարճ ասած մի հրաշք մարդ, որ It's incredible to describe his emotions, his fear when he was about to go to the prison for the second time. Որ համարձակվեց այդքան ինքնատիպ լինել, այդքան պոետ լինել, այդքան խենթ լինել եւ այդքան հանճարեղ լինել, համարձակվեց։ His biggest braveness was to be too poetic, too strong, too peculiar, And if we remember the period of time when he lived and created, so it was really magnificent. Ես կուզեի մի բան էլ ավելացնել, ուրեմն Ռոտերդամի փառատոնի ցուցադրության ժամանակ այնտեղ ներկա էր Ոսկե Ծիրան
փառատոնի, միջազգային փառատոնի նախագահ Հարություն Խաչատրյանը եւ հիշում եմ, որ հենց այնտեղ հենց իր առաջարկն էր, որ մենք անպայման Երևանում հենց Ոսկե Ծիրանի շրջանակներում օրերին անպայման կազմակերպենք այս ցուցադրությունը։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան, ձեր առաջարկի համար։ Ինչպես տեսնում եք, խոստացա եւ արեցի։ Many thanks to Harutun Khachatran, who was in Rotterdam this year, and it was also his idea to bring this installation to Yerevan, and as you see, it was really realized. Ես անպայման ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել բոլոր այն կազմակերպություններին, ովքեր աջակցել են մեզ, որ առանց իրենց աջակցության մենք կինոկենտրոնը որևիցե բան չէր կարող անել։ I want to say thank you to all organizations which assisted us and which contributed to this project. Առաջինը ուզում եմ անպայման նշել Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, որը առաջինը ֆինանսավորեց մեր պրոյեկտը։ Our project was financed by the Ministry of Education, Science, Culture and Sport. Անպայման ուզում եմ նշել իմ քայլը հիմնադրամի տնօրենի եւ ամբողջ կազմին, ովքեր հավատացին մեզ եւ վստահեցին եւ նույնպես աջակցեցին մեր պրոյեկտին։ Շնորհակալություն։ I would also like to highlight the contribution of our STEP Foundation, who trusted us and helped us. Իհարկե հատուկ շնորհակալություն Սուքյասյան ընտանիքին, ովքեր համաձայնվեցին եւ աջակցեցին եւ օգնեցին, ամեն բան արեցին, որ մենք կարողանանք այսօր այստեղ ձեզ հետ դիտել այս հատվածները։ Special thanks to the family of Sukyasyans, who did everything to open these doors for us and assisted us and helped us in many ways. Անպայման ուզում եմ նշել պրոֆեսիոնալ մոտեցումը վեգան ընկերությանը։ Շատ շնորհակալ եմ եւ ղեկավարությունը եւ ամբողջ կազմը, շնորհակալ եմ ինչպիսի դուք մոտեցում պրոֆեսիոնալ մոտեցում ցուցաբերեցիք, աջակցեցիք եւ մինչեւ այս րոպե մեր կողքին կանգնած եւ նայում են հանկարծ մի տեխնիկական բրիֆինգ չլինի։ Շնորհակալ եմ տղաներ։ Thank you to Vega organization for the most professional approach to work. Իհարկե անպայման նշենք նաև Խարվանա ռեստորանային համալիրը, որը վերջում մեզ բոլորիս կհյուրասիրի շամպայն եւ մի փոքր քաղցրավենիք, նրանց էլ եմ շնորհակալություն հայտնում իրենց աջակցության համար։ And thank you to Ravana restaurant, who organized the reception, which you can enjoy outdoors a little bit later. Կարծում եմ ոչ մեկին չմոռացա, եթե մոռացել եմ ներող կրնեք, շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր աջակցել են, նաև կինոկենտրոնի ողջ անձնակազմին, ովքեր ամեն օր այստեղ, մենք արդեն մոտ 2 ամիս այստեղ փորձում ենք անել ամենը, որ կարողանանք գեղեցիկ մատուցել այս ցուցադրությունը։ And thank you to the staff of the Cinema Center, who's been here for about 2 months, doing everything for this project to be realized. Անպայման ուզում եմ խոսք տալ մեր գործընկերներին Դենիել Բերտին, որը հեղինակն է այս ցուցադրության։ Խնդրեմ Դենիել։ Now I want to give the floor to Daniel Ես Birch, ուզում Դենիելը պատմի, who ոնց is է the ընտրել author of այս this project. Այրարատ կինոթատրոնը, ինքն է ընտրել։ I'll be very quick. About a year ago, I'll be very quick. About a year ago, I sent a one-page proposal called The Temple of Cinema to my friend Edwin Carrolls. Փորձեմ կարճ խոսել։ Մի տարի առաջ ես մի էջ առաջարկ եմ գրել իմ ընկերոջ Էդվին Կարլսին Ռոտերդամի կինոփառատոն։ The title
The Temple of Cinema comes from a quote by the Swiss filmmaker Jean-Luc Godard. Ինչպես առաջացավ կինոյի տաճար այս անվանումը, առաջինը դա օգտագործեց շվեյցարացի Jean-Luc Godard. Of course, he was using the idea of a temple of cinema metaphorically. Իհարկե նա օգտագործում էր այդ գաղափարը կինոյի տաճար, սիմվոլիկ. But thanks to the generosity of the owners of Kino Ararat and the huge efforts of the Cinema Centre and Shoshanik Mirzakhanian in particular, we have a literal temple of cinema. Բայց այսօր կարելի ասել մենք ունենք իսկական կինոյի տաճար, շնորհակալ Շուշանիկ Միրզախանյանին եւ այս կինոթատրոնի տերերին, որոնք թույլատրել են դռները բացել են, որպեսզի այդ միջոցառում անցկացվի այստեղ. I think it's important to celebrate not just Armenian films, but Armenian cinemas, and I can't think of a more spectacular building than this. Կարևոր է տոնել, նշել ոչ թե միայն հայկական կինոները, այլ նաև ֆիլմերը, այլ նաև հայկական կինոն ընդհանրապես, եւ ես չեմ կարող պատկերացնել ավելի հրաշալի եւ ավելի տպավորիչ տեղ, քան այս։ So I'm very happy this will be a temple of cinema for just 1 week, and who knows, maybe cinema will return to it one day. Ես շատ երջանիկ եմ, որ մեկ շաբաթ այս գեղեցիկ տեղը կդառնա կինոյի տաճար եւ ով գիտի միգուցե մի օր կինո կվերադառնա այստեղ. I'd like to thank all the technicians, all the builders and all the cleaners who worked incredibly hard this last week to prepare the space. Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, բոլոր եւ տեխնիկներին, եւ կառուցողներին, եւ մաքրողներին, որոնք աշխատում էին այդ տեղի վրա այդքան շատ. Friends, collaborators, partners in crime, Zavan Sargassian, Levon Abrahamian, above all else James Stephan, Edwin Carrols for helping to realise this. Շնորհակալություն բոլոր ընկերներին, Զավեն Սարգսյանին, Լևոն Աբրահամյանին, Edwin Carrolsին եւ բոլոր ընկերներին. Thank you, Mr. Mansourian, for letting us use his incredible soundtrack. Շնորհակալ եմ պարոն Մանսուրյանին, ով հավանություն տվեց, որ մենք այդ հրաշալի երաժշտությունը օգտագործենք այստեղ. And an enormous thanks to the staff of Fix a Film in Warsaw and Łukasz Sharanka, who is really, without whose work this project would simply not be possible. Եվ իհարկե մեծ շնորհակալություն ֆիլմի նախագահին Łukasz Sharankaին, առանց որի ջանքերին, առանց որի աշխատանքի այս վերականգնումը ուղղակի չէր լինի. Finally, I'd like once again to thank Shoshanik Mirzakhanian for having faith in such a crazy project. Ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Շուշանիկ Միրզախանյանին իր հավատքի համար, որ նա հավատաց այսպիսի խելագար նախագծին. I hope this leads to many more collaborations, bringing back to life the classics of Armenian cinema. Thank you. Հույսով եմ մեր համագործակցությունը կշարունակվի եւ ավել ու ավել ֆիլմեր, կլասիկ հայկական ֆիլմեր կվերադառնան կյանքի. Շնորհակալություն, չեմ ուզում եմ ձեր ժամանակը ձեզ տանջեմ, ուզում եմ մի փոքր բան ավելացնել, որ կարող եք դիտել այս հատվածները եւ խնդրում եմ անցնել դահլիճ, որտեղ էկրանի վրա դուք կտեսնեք Ռուբեն Գևորգյանցի աշխարհումս վավերագրական ֆիլմը, որը նվիրված է Սերգեյ Փարաջանովին։ Կարծում եմ շատ հետաքրքիր կլինի նայելու։